Լիլիթ Ներսիսյան, կենսաինֆորմատիկայի և գենոմիկայի մասնագետ եմ։ Խնդրում եմ ասա, ինչ ընդհանրապես կենսաինֆորմատիկան։ Կենսաինֆորմատիկան ինքը միջ առարկայական մասնագիտություն է։ Մեր առանձնահատկությունն է դա, որ մենք կարող ենք արտասահմանից մարդկանց հրավիրել, այստեղ լաբորատորիա բացեն և չպարտադրել այդ մարդկանց լինել Հայաստանում տարվա մեծ մասը։ Մենակ Հայաստանի մասնագետներն էին դրա մեջ ներգրաված, թե դրսից էին սփյուռքայինն էին դրա մեջ ներգրաված, որպես դասավանդ։ 38 հոգի սփյուռքից մասնակցել են, ոչ միայն սփյուռքից, նաև ոչ հայեր։ Շատ չենք կարողանում լավ բացատրել իրավիճակը։ Երբ շատ լավ բացատրում ես, նոր այդ կոնտակտը լինում է։ Ինչի պետք է ուսանողը հետաքրված լինի ձեզ մոտ գալով։ Սկզբում մասնագետն է լինում, հետո աշխատանքն է գալիս։ Իսկ այդ բզբզալու համար վճարում են, իհարկե։ Ոչ վճարում են, ոչ վճարվում են։ Շորջ եմ, լուրջ բան ասում, լուրջ թեմա այստեղ։